Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ 30 ամյա տղամարդը առևանգել է սիրած աղջկան, բռնաբարել, ապա նռնակով ներխուժել վերջինիս բնակարան, սաղին տրաքացնելու։ Երեկոյան Մաշտոցի ոստիկանությունում մի կինը հազանգեց, որ ժամեր առաջ դստեր հետ իրենց տուն էր գնացել մի տղամարդ, Արտակնեն, և խնդրել էր դստեր ձեռքը։ Աղջկա ծնողները մերժել էին, տղամարդն իրենց աղջկան հարմար չէր, աղջիկն էլ նրա կողքին մի տեսակ վախվորած ու տարօրինակ լուր էր։ Մերժում ստանալով Արտակնեն կատաղած վերեր ցատկել տեղից, գրպանից անել ատրճանակ ու նռնակ և սպանության սպառնալիքներ տալով ծնողների աչքի առաջ առևանգել էր աղջկան։ Այնինչ կատարվել էր այս տարօրինակ խնամախոսությունից ու առևանգումից հետո ծանր մղձավանջ էր հիշեցնում։ Արտակնեն առևանգած աղջկան տարել էր երևանյան լճի ափ, բռնաբարել իրենով էր արել, հետո աղջկան տարել էր ծանոթի տուն, մտածելով, թե անպատված աղջիկն այլևս իր կողքից հեռանալ չի կարող, նրա ծնողները ստացել են իրենց պատիժը, սակայն աղջիկը Արտակի համար անսպասելի դիմել էր փախուստի ու մինչև Արտակի վրա հասնելը հասցրել էր թաքնվել փողոցում կանգնած մեքենաներից մեկի մեջ։ Արտակը հետապնդել էր աղջկան, բայց տեսնելով, որ ձեռքից բաց է թողել նրան, սպառնալիքներ էր գոռացել. «Գալու եմ ձեր տուն ու սաղի տնով տեղով տրաքացնելու եմ»։ Աղջիկը զգուշացրել էր ծնողներին, մայն անմիջապես ահազանգել էր Մաշտոցի ոստիկանություն։ Մաշտոցի ոստիկանության աշխատակիցները դարան էին սարքել Մարգարյան փողոցի շենքերից մեկում գտնվող բնակարանում, ասում էին վտանգավոր կրկնահանցագործ, նախկինում 5 անգամ դատապարտված 30 ամյա Արտակնեին։ Նախապես տարհանել էին ոչ միայն հիշյալ բնակարանի, այլ ամբողջ մուտքի բոլոր բնակիչներին, տեղյակ լինելով, որ վտանգավոր հանցագործը զինված է, նա նաև նռնակով էր սպառնացել։ Բացի այդ, արդեն իսկ կատարել էր մի քանի ծանր հանցավոր արարք ու հնարավոր է այլևս ոչնչի առաջ չկանգներ։ Աղջկա բնակարանում Արտակին դարանակալելու սպասում էին ոստիկանության 5 աշխատողներ։ Ժամը 17:30-ի սահմաններում Արտակնեն հայտնվել էր այդ բնակարանում, ի կատարածելու սպառնալիքը։ Նա խոսքերը քամուս տվողներից չէր, ասել էր, ուրեմն պիտի պայթեցներ։ Արտակը դուժող աղջկա բնակարան էր մտել, կազմ ու պատրաստ, մի ձեռքին նռնակը, մյուս ձեռքին օղակը, մինչև բնակարան մտնել էր, նռնակը մարտական վիճակի բերել։ Բնակարան մտնելով ու իր դիմաց ոստիկանների տեսնելով, Արտակը նռնակը նետելու շարժում էր արել, դեպի վտանգավոր հանցագործն էր նետվել ոստիկանության կապիտան Հայկ Ղն, նռնակը պայթել էր Արտակի ու Հայկի միջև, Արտակ անտեղում մահացել էր։ Կապիտան Հայկ Ղն ծանր վնասվածքներ էր ստացել նաև կոկորդի շրջանում, տարբեր աստիճանի վնասվածքներ էին ստացել նաև բնակարանում դարանակալած մյուս ոստիկանները։ Հայկ Ղն ստացած վնասվածքներից օրեր անց հիվանդանոցում մահացել է, նրա մահից հետո ծնվել է Անդրանիկ որդին, որի ծնունդին Հայկը 7 տարի սպասել էր։